Erku gut zoren. Ելել է ճիլել մի մարդ մինել մինքնեք։ Այդ մարդը շատ վխելի սայլել ուրանք ընգանան։ Ամունոր մարդին թկմահակ ավրկելի սայլել ծմակ, հադամադա պիրիլ տալիս, ծխելիս, մին քանե կապեք պենա դյուզությունելիս, յոլակինելիս։ Մին որ գնեգը մին տասը հաց հատխում, ինչ հաց, ճանմ, խուխու պլիթնե, էն էլ կյարի կյթեր։ Ուրու գյունը չելանը քոնինիլը մին չոտ տնումա մարդին ռաշկին, ինք պրանում համելասըմ ամարդ։ Եկուջ գշիրհանա, չելանը լուսյանալը, երիսկենյում կյնում ծմակը, էլ գիդմչում, հունց կյնումը սկինի, վեր ես հենինիմ քոնլեց։ Խղջ մարդը վխվխելավ, լուզին կտարած, լի համի խոսկ ասըմ, լավակնեք։ Իլ բեհե լամբը հնգյությունում քորինում։ Մարդիկ ռոքոր դալավ մի թերավ տղերը կությումա մարապում։ Գշիրհանան մթեն երակենում, թա կինա մի հինգել տստնումա վեր հաց խրեգյա, մտացումա թահունցան է վեր միին հաց գյուղանա, բայց կնգանան թաքուն։ Հաց տիրացյա ենյում շկապեն իրա, ուջուր-կուջուր կյունումա թա յորոն է, բյուրդյան մին ամանավեր կթյում կոտրմ։ Շրխկոց են իրա, կնեգը երակենում սկսում ճղճղալը, աթաղված եղված, այդ ինչ սանըմ հը, մի է հունցս, վեր ես երկենամ ճանըտ աղցանանիմ։ Մարդ տուղտուղալավ ասմա, ակնեք, ճան էդ մատաղ, վիշ մին պեն չմանում, կինիմ ում ծմակը ծկատ ենիմ շորկյամ։ Կնեք նասմա, ապչան աստու, հա, ըտեղ ծակատը հինչանըմ։ Ակնեք, բա ես կեմատաղ, բա ես տիրալըմ ստեղ, հվատըմ չս, հասը երկալի։ Այդ վաղտը բյուրդյան շիր է պճան գնանգնում, յունի մա թացակատնա։ Ատկում ասմա, այ աստուծ, էս ինչ աջողոտ հունար, վեր ծակատը ստղա։ Հալագի դեմ չթացերք են է շիր էպնա։ Մարդը մին թերավ դուսյակյամ, մթեն հղենում բիդի ծմակը։ Կինալիս կնգանան իրակզնված, ինքինք խուսելավ ասմա, արապաստի էլո ինկնի վեր ես ընգալըմ, ասես կպյուրեն ճանգյը։ Ասմա, էդ ինչ սանըմ, ատա շան աղջիկ տսնըմ չսին չմանըմ, լապստի ձերքիս մկնըմ չորս հած յորոնիմ, տանիմ հանդին ոտիմ։ Ինքի ինք խուսելավ կինալիս մին ծարա պտահում, շիրեպ հավը տխումա թա կտրե, բյրդեն շիրեպ կոտրումա, ինքն էլ գիդյումա թա ծկատեն շուղուպնա դյուս եկալ, ուսկսումա ձերքերը տապ կսելի թա կթենա, տսնումա վեր կթենըմ չի, ոստուծեն ղաչանգանըմ, աստուծ, աստուծ, կատե շուպ, կթիր, կեզ էրկու գոտ ծորեն կտամ։ Ասմա պարծնում, էլ հացիրքերավ տպտպում, բյրդյան շիրեպ են կյուշի ձերքն անգնում։ Մարդի կզնված ասմա, աժղովուր, մին տեսեք, ես աստուծը հինշքան աչար, հալա ծկատե շուպ կթինելու գոտը ղարկալա, թա էրկու գոտ ծորեն ղարկե, թյու, նահլատ կեզ չար սատանը։